Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ասենք մեզ միանան մեր քաղաքացիները, մինչև մենք միանում ենք մեր թաղամասում ոստիկանության մեքենաները հայտարում են պարետի որոշումը այն մասին, որ քաղաքացիները ինչ պետք է անեն, իրազեկում են, ինչը կարծում եմ շատ կարևոր է եւ հիմա կարծում եմ շատ օպերատիվ գործում են մարմինները վարչապետի ուղերձից հետո։ Բայց ես ուզում եմ այսօր եթերի ժամանակ մենք անդրադառնանք վարչապետի ուղերձի բաց թողնված հատվածներին, որտեղ կարծում եմ, որ բազմաթիվ հարցեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հուզող բազմաթիվ հարցեր դուրս մնացին ուղերձից, եւ այդ հարցերին նույնպես մենք պիտի լուծումներ գտնենք, եւ ես ուզում եմ, որ այդ հարցերին նույնպես անդրադառնա իշխանությունը, գործադիր իշխանության ղեկավարը, տարբեր մարմիններ, տարբեր լուծումներ փնտրելով, եւ հիմա մենք դրա մասին ենք խոսելու, մինչեւ որ մեր հայրենակիցները մեզ կմիանան։ Ուրեմն տեսեք, իրապես ուղերձը ես նույնպես դիտեցի, շատ էմոցիոնալ, շատ լավ ուղերձ էր, բայց ուղերձը իր մեջ չունի պատասխաններ հետևյալ հարցերի մասին։ Մենք հիմա ամեն օր նամակներ ենք ստանում Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիներից, ովքեր բնակվում են Երևան քաղաքից մինչև Ագարակ քաղաք, եւ ասում են, որ օրինակ Վարձով են ապրում, տան վարձը պիտի վճարեն եւ տան վարձը վճարելու խնդիր կա եւ չգիտեն ինչպես վճարել, որովհետեւ աշխատանք չունեն, որովհետեւ պարտադրված են տանը նստել, տարբերակ մեկ, այսինքն մի տարբերակում կա արտակարգ դրության մասին որոշում, որի ուժով բազմաթիվ ընկերություններ, այսինքն բոլորտներ փակվել են օրենքի ուժով, եւ կան մի շարք այլ ծառայություններում աշխատող մարդիկ, էլի մի մեծ ոլորտ էլ դա է, որոնք որ արգելվածի պարետի որոշումով աշխատելը, բայց տնտեսական այս ճգնաժամի ընթացքում այդ հարվածը այնքան ուժեղ է, եւ գնալով ավելի ես հասկանալու միանշանակ, որ այս մարդիկ ստիպված են տանը մնալ եւ աշխատանք չունեն, եւ որևէ մեկը այս մարդկանցից ըստ էության չի վճարում, որովհետեւ խոսքը գնում է մասնավոր սեկտորի մասին։ Հիմա մի շարք հարցեր, որի պատասխանները գործադիր իշխանությունը վարչապետի իր ուղերձում որևէ կերպ չանդրադարձավ։ Կոմունալ վարձավճարները, տեսեք, հիմա բազմաթիվ ահազանգեր կան, որ օրեր է լրացել են եւ պիտի վճարեն, այսինքն մարդիկ կանխատեսել են, որ կաշխատեն մինչեւ ամսի 15-ը եւ կսկսեն վճարել, բայց չեն աշխատել, այսինքն սա ծառայությունների ոլորտի մարդկանց մասնակցությունը գնում, տանը նստած են, եւ երբ որ չեն աշխատել, չեն վճարել, հիմա խնդիր կա, որ հնարավոր է կոմունալ վարձավճարները չվճարելու համար նրանք զրկվեն հոսանքից, գազից, ջրից եւ այլ ծառայություններից։ Այսօր մեր պատգամավորներից Անի Սամսոնյանը խոսել է հեցի տնօրենի հետ, նա ասել է, որ չվճարելու համար անջատում չի լինի, բայց դա պարտեւ քան ժամանակ, գազի հետ կապված որևէ տեղեկություն չկա, բաղակը փորձենք ճշտել, ջրի հետ կապված նույնը, իսկ տները, որ մասնավոր ինչ-որ մեկից մարդը վարձել է եւ այդ տանտերը վարձու ուզում է, դրանից ընդհանրապես որևէ նորություն չկա։ Շատ քաղաքներում աշխարի քաղաքապետերը կամ նահանգապետերը որոշում են հրապարակել, որ որևէ մեկը չի կարող վտարվել իր վարձով տնից վարձը չվճարելու համար։ Երևանի քաղաքապետից որևէ լուր չունենք եւ որևէ առաջնորդություն այս մասով ըստ էության գույություն չունի, չկա։ Այսինքն մի ամբողջ տարածք, որ բաց է մնացել, դա կոմունալ վարձավճարների հարցն է, որին չի անդրադարձել վարչապետը։ Մարդիկ, նրանք, ովքեր որ փող չունեն, տանը նստած են, ինչպես են վճարելու այս վարձերը։ Պետությունը նրանց աջակցելու է գումարով, որ այս վարձերը վճարեն, թե ոչ, հարց 1։ Երկրորդ հարցը, մարդիկ, ովքեր վարձով են ապրում, պետությունը ինչ որ որոշում ունի, որ վարձով տանտերը, հա, տունը տված մարդը, նրանց չվտարի այդ տանից, կամ պետությունը թիրախային աջակցելու է այն մարդկանց, ովքեր վարձով են բնակվում, իր մոտ չեն աշխատում, որ կարողանան հաղթարել այդ ժամանակահատվածը։
դրա պատասխանը նույնպես չկա։ Հարկային բերի վերաբերյալ, որքանով որ մենք գիտենք, հարկային որևէ արտոնություն չի տրամադրվել եւ ասվել է որ չի էլ տրամադրվել։ Եվ այս առումով էլի հարկերը վճարելու ժամանակա շրջան է եւ էլի բազմաթիվ ընկերություններ չուն լուծում սա հետ կապված եւ անթադ զանգում են, գրում են, դիմում են, որ լուծումը որն է, ինչպես պետք է խնդիրը լուծենք։ Էլի ուղերձում որևէ անդրադարձ չի եղել այս մասով, այսինքն ինչ հարկային մեխանիզմներ։ Ամենածեծված երևի ամենաշատ քննարկվող հարցը բանկերի վարկերը, վարկային կազմակերպությունների տված վարկերը։ Հազարավոր, հարյուր հազարավոր քաղաքացիներ այսօր այդ վարկերը չեն կառուցել եւ սպասում են որևէ աջակցության կամ որևէ զիջումների։ Ըստ քաղաքացիների մեզ հասարակական համակարգի զիջումները կամ չեն եղել, թե եղել ուղղակի ինչ որ խոսակցություններ են եղել, որ ասել են, որ մյուս ամիս են մյուս ամսվան ներկայք եւ այլն, որը տվյալ պարագայում կրկին լուծում չէ։ Այսինքն, այս մասով նույնպես որևէ լուծում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չի առաջարկվել։ Գամ պապիկ տատիկներին։ Ասվել է, որ պապիկ տատիկները առավոտյան 10-ից 12-ը գնան խանութ, առևտուր անեն եւ մյուսները չգնան, որ մեկը մյուսին չվարակեն։ Ողջունելի որոշում է։ Միացյալ Նահանգներում է սա իրավել, նաեւ Միացյալ Նահանգներում Մինեսոտա Նահանգում առաջ ժամը 7-ից 8-ը պատիկները անում, բայց մյուս ժամերին մյուսներ են գնում։ Բայց Միացյալ Նահանգներում այդ տատիկ վապիկները քարտերի վրա փողում են եւ նախագահն է ծրարով փողավարկում մարտահրավերներ, որ գինան այդ փողը ծախսեն։ Հայաստանի Հանրապետությունը պապիկ տատիկները փողում են, ասես 10-ից 12-ը գնա ռեստորան։ Հարց, այդ հարցին պատասխան չի տրվել։ Եվ դեռևս դրա պատասխանը մենք չունենք։ Այսքան օր մենք այս հարցերը բարձրաձայնում ենք, որևէ պատասխան չկա։ Հիմա գամ կորոնավիրուսի հետ կապված խնդիրներին։ Ես սպասում եմ, որ նաև պետք է արձագանք լինի, թե օրինակ քանի թոքերի այդ վենտիլացիոն, օդտապության, օդ տալու ցակում։ Սարք Հայաստանի Հանրապետությունը ունի։ Վերջին հաշվով, վերջին նիստի ժամանակ ասվել է, որ 330 քանի հատ, հետո 10 հատ տերելելու։ Հետո հարաբերական նախարարը տվել է պարզաբանումներ։ Հիմա պետք է վարչապետը ասել, որ քանիսն են ների ձեռք բերել եւ քանի կարող ենք սпасարկել։ Հաջորդ հարցը՝ չհասվեց թե օրինակ քանի տարածք է ազատված եւ քանի տեղ, քանի մահճակալից բաղկացած օրինակ տեղեր կան, որտեղ որ հիվանդների թիվը շատանալու պարագայում կարող են այդ մարդիկ այնտեղ ուղակի պարկել եւ բուժվել։ Տարբեր երկրում տարբեր մեծ սպորտային տարածքներ են վերցնում եւ կահավորում են։ Էլի սրա հետ կապված է մենք ստերության պատասխան չունեցանք։ Այսինքն ամենակարևոր հարցը ստացվում է սպային, դա ապրուստի միջոցի հարցն է, որ մարդկանց ապրուստի միջոցի խնդիրը լուծված չէ եւ լուծման վերաբերյալ որևէ տեղեկություն չկա։ Երբ որ ասում են, որ մենք կտանք 25 միլիարդ դրամ բանկերին, բանկերը 0%-ով կտան ընկերություններին, այս ընկերությունները կտան իրանց աշխատողներին աշխատավարձ, սրան ես այդքան էլ չեմ լուրջ վերաբերվում, ինչու՞, որովհետև բանկերը նախ տալու են իրանց լավ վարկառուներին, փոքր ընկերությունները, որոնք ունեն մեծ վարկեր տոկոսներով։ Նախ վերցնելու են իրանց միջոցից հաստատ վարկը, իսկ 0%-ով վարկից տան աշխատավարձ, որը պետք է տային շրջանառու վարկից, շրջանառու իրենց միջոցներից։ Սա վտանգավոր բան է։ Ավելին սա քաղաքացուն չի հասնելու թիրախային։ Հետևաբար քաղաքացուն թիրախային աջակցելու տարբեր ծրագրեր էին պետք, արդեն պիտի դրանք պատրաստ լինեին, եթե այսօրից սկսեն անել, էլի ուշ է, բայց պետք է սկսել անել։ Որ մարդիկ հիմա չկանգնեին այն խնդրի առաջ, որ օրինակ հիմա տանը զարցը ոնց տամ կամ ինչ առնեմ, որ տանը նստած, տանն եմ լինելու, ինչ առնեմ, որ ես կամ երեխաներս սնվեն։ Այս հարցերը ամեն օր մեզ ուղղվում են։ Դպրոցի օնլայն դասերի հետ կապված էլ գիտեք, ասեմ, որ բազմաթիվ ընտանիքներում չկա պլանշետ, սմարթֆոն, համակարգիչ, հեռուստացույց, բազմաթիվ Հայաստանի Հանրապետության ընտանիքներում չկա։ Այն որ մենք մեր տանը ունենք, տպավորություն չի։ Գոնենք մտածում ենք, որ բոլորը ունեն, այդպես չի։ Եվ այդ երեխաները զրկված են կրթական ծրագրից։ Բազմաթիվ գործատուներ ստիպված բոլորին, ում որ կարողացան, աշխատանքի են կանչել։ Միայնակ մայրեր կան, որոնք երեխաները ինչ են կարողացել դպրոց ուղարկել, դպրոց փակա եւ տանը նստած են եւ այդ երեխային պահող չկա։ Չգնան գործի, գործից են զրկվում։ Նմանատիպ այլ լինալենի վիճակների մեջ են հայտնվել։
Եվ տվյալ պարագայում սոցիալական հարցերի նախարարությունը պիտի թիրախային այդ մարդկանցները իմանար արդեն։ Գիտեն այդ մարդկանցները։ Ինչ են արել այդ մարդկանց համար ինչև այսօր։ Ինչ արել։ Որևէ տեղեկություն էլի չունենք, էլի չկա։ Թե չէ պարզա, որ հա ասել, որ բոլորը պիտի նստեն այս 7 օրը տան։ Այո, մենք դեռ սա շատ վաղուց ենք ասել։ Մենք շատ վաղուց ենք ասել, որ պետք է Միլանի շրջանը փակվի, շատ վաղուց ենք ասել Հայաստանի Իրան սահմանը պետք է փակվի։ Ամեն մի քիչով 5 օրը իրագործվել է, ամենը հանգել ենք այս իրավիճակին, բայց հիմա էլ որ մարդիկ հնարավոր է, որ շատ սոցիալական ցարվածի տակ են եւ ընկերեն եւ այս խնդիրների դիլուցումներ տրվեն։ Հետեւաբար ես սպասում եմ, որ վարչապետը եւ մեր իշխանությունները, կառավարությունը շատ արագ այս խնդիրներին լուծումներ տան եւ այս խնդիրներին անդրադառնան։ Սրանք են այս պահին ուրախական եւ կարեւոր, քան թե Բաբելոնի մասին, որը շտակում։ Այո, հայ ազգը շատ թեզը, բայց այս պահին աշխարհում կորոնավիրուսով արտադրություն հայտարարված երկրներից մի երկիրն ենք, որտեղ թիրախային ցություն այն մարդկանց տանել չաշխատել, չի տրվել։ Ուասացում, խոսակցություն, խոսակցություն, խոսակցություն։ Եվ այս առումով ես ասեմ, որ բոլոր տեսակի նախաձեռնությունը ինձ Հայաստան խմբակցությունը պատրաստ է կոնկրետ աջակցել խորհրդարանում եւ ամեն կերպ ամեն ինչ անել համախմբված, որպեսզի այս խնդիրները ինչ որ թվարկված են, այս խնդիրները արագ լուծվեն։ Ես կանում նաեւ տարածներում քաղաքապետերին, որ նրանք իրենց տարածքում, վարչական տարածքում վարձով տրված բնակարանների տերերին ասեմ, սեփականատերերին ասեմ, թե ոնց ձևակերպեմ, հա, հրավիրեն, հավաքեն կամ ինչ-որ ձևի ուղերձեն, որ այդ մարդիկ վարձով ապրող մարդկանց տաներից չհանեն։ Եվ այդ վարձերի հետ կապված զիջումների գնան։ Իսկ եթե այդ մարդիկ էլ բանկերում վարկեր ունեն, վարկային կազմակերպություններում վարկեր ունեն, նաև այդ հարցով պետք է զբաղվեն, ոնց էլ իրենց վարկերը զիջեն։ Նույնը վերաբերում է գործարարությանը, բիզնեսի։ Հիմա երբ որ ասում ենք գործարարներին պիտի աջակցել, սա մեջ նաև նկատի ունեմ, որ եթե գործարարին աջակցես, այդ գործարարը կարողանա տակից դուրս գալ այս վիճակի, հա, այսպես ասած, կկարողանա ապագայել երկրի տեսությունը շարժել։ Վարչապետը գովեց մեր գործարարներին, նրանք մեր խանութները, մեր ցանցերը այսպես լավ պահել են, որ Հայաստանում հիմա տեսեք խանութներում ամեն ինչ կա։ Այո, գովելի է, ես նույնպես ողջունում եմ, բայց հիմա այս գործարարներին մենք ինչով ենք օգնում, մյուս ոլորտների, ծառայությունների ոլորտի, որ բաղը մյուս ոլորտները նրանք իրենց ծառայությունը բերեն։ Այսօր այդ նեղնգած օրերն են, եւ տրանսպորտային կազմակերպությունն ունեն կոլապսի առջև, սննդի ծառայությունների տարբեր ոլորտների, չթվարկեմ նախորդ իմու եթե կոլապսի առաջ են կանգնած ուղղակի։ Եվ այս կառույցներին, այս կազմակերպություններին է պետք օգնել։ Արտանանողները հազանգում են ռուբլու գինը ներկապված, որտանման կապված մեծ մեծ խնդիր կա։ Ռուսաստանի քրտինը որոշել է գնել իր տարածքից դուրս գալ Ռուսաստան։ Հայաստանը ունի որոշում, որ Հայաստանից չտանեն դուրս որևէ տեղ։ Որևէ որոշում չկա։ Այսինքն բազմաթիվ գործողություններ կան քայլեր կան դիտարվեին չէր, դրանք դեպքերը ստարված չէ։ Ստարված ոչինչ, ինչ արվաշի պիտի արագ արվի։ Ամենակարևորը կա ամեն ինչ անենք, մարդի պակի այս աղքատության մեջ եմ չզար, կարող են ինչով նահանց տարձ։ Դրալ պարագայում ինձ մոտ տպավորություն է, որ այն միլիարդավոր համները, որոնք տեսված մեջ եմ չկեն զրոնկան են կարմրված են, չով դրանք զրված են։ Դրալ պարագայում ինձ մոտ տպավորություն է, որ համի վաճարձել այն միլիարդավոր համները, որոնք հպավորություն որ ջանջուրած են ստացել զորքան կառավարված են դրանք զրված են դրալ շագային հպավորություն որ համի վաճարձել այն միլիարդավոր համները, որոնք հպավորություն որ ջանջուրած են ստացել զորքան կառավարված են դրանք զրված են դրալ շագային հպավորություն որ համի վաճարձել այն միլիարդավոր համները, որոնք հպավորություն որ ջանջուրած են ստացել զորքան կառավարված են դրանք զրված են դրալ շագային հպավորություն որ համի վաճարձել այն միլիարդավոր համներ, որոնք հպարտություն ու ճանաչված են ճանաչված են զորքային կառավարության դրամատուրգիա։ Ձերված դրա շագային հպարտություն։ Այս խնդիրներին հակ կառավարությունը ծեր կտա, մենք պատրաստ ենք աջակցել այդ լուծումներին։ Շնորհակալ եմ։
Լավ մնացեք, եղեք առողջ, հետևեք բոլոր կանոններին, պատան բոլոր ժանգներին, և նաև ասեմ, որ այս 7 օրերից հետո, անգամ եթե ինչ-որ չափով կյանքը վերականգնվի, այնուհետև որ տեսական ճգնաժամը դրանից հետո չի վերականգնվի, և խոր մեզ ավելի հատ, ինչ-որ չափով կյանքը վերականգնվի, այնուհետև որ տեսական ելացի ճգնաժամը և դրանից հետո չի վերականգնվի, և խոր մեզ ավելի հատ, ինչ-որ չափով կյանքը վերականգնվի, այնուհետև որ տեսական ելացի ճգնաժամը և դրանից հետո չի վերականգնվի, ինչ որ փոխանցում կյանքը վերականգնվի, այսօր ինքն է մտածում տեսական ռելացիա